Վերջինս անդրադարձել էին Նինոց Մինդայի մշակույթի տանը իրականացվող շինարարական աշխատանքներին, որի համար հայտարարված էր մրցույթ։ Այդ աշխատանքներն այսօր ավարտված են։ Պրոյեկտը նախատեսված էր տանիքի վերանորոգում։ Միշտ երկու սենյակ վերանորոգում, կոսմետիկի պատուհանները փոխել 6 հատ, հետո մեկը ամենակարևոր հարցը Փարիզը դրսի, որպեսի մեքենաները ավելնոտ չմտնեն դրսի։ Աշխատանքները լրիվ կատարվել են, այսօր բանը հանձնաժողովն եկել էր գործեր ընդունելու և բավարարվեց առաջ գործերով։ Աշխատանքները բավարարվեց կատարած աշխատանքներով։ Հիշեցնենք, որ այս շինարարական աշխատանքների համար գումարը հատկացված էր տեղական բյուջեից։ Ըստ նախատեսված աշխատանքների պետք է տարվեր կտուրի վերանորոգման, ցանկապատման, 6 պատուհանների տեղադրման, ինչպես նաև 2 սենյակների կոսմետիկ վերանորոգման աշխատանքներ։ Ուրեմն այս աշխատանքները մենք տենդերը գրելով, սմետային նայելով մենք ամեն գործարք գրել ենք, իրագործել ենք, սկսած վերևից կրիշից, ժեշտ փոխելով, ժոլուբները փոխելով, վառոնքաներով, ամեն ինչերով, տրուբաներով փոխելով, եկել հասել ենք, անցել ենք մինչև Զաբորը, ու մենք հետևի են Զաբորը վերջացրել ենք արդեն, բան չի մնացել, հա, ու միջի այս աշխատանքն է եղել, իրագործել ենք, այս աշխատանքը կատարել ենք, երկու սենյակը ներգելով, պատալոգներով, ամեն ինչով, իսկ մեր աշխատանքը է եղել, ինչ ասեմ, այսպիսի բաներ թող մեր հասարակության համար բարիքներ բերի, լավ բաներ եղնի, մենք կրենք տենդերները, ու ժողովրդի համար մենք ամեն մակրությունը իրագործենք, ասեմ։ Կարելի համարել ավարտված։ Հա, այսպիսով կարելի համարել ավարտված։ Եթե մյուս տարի էլի այս մարդիկ ուզեցին տենդերների մեջ գցել, ես մեզ ավրախությամբ այս տենդերները կգամ, ես իրանց հետ եւ կաշխատեմ։ Նկարեցի ես։ Հա, դասեր նկարել։ Մշակութային տան տնօրեն Գայ Ղարսլյանը հայտնեց իր գոհունակությունը տարված աշխատանքների վերաբերյալ, միևնույն ժամանակ նշելով, որ մշակույթի տունն ունի բազմաթիվ այլ խնդիրներ։ Այո, արդեն հասրեցին ավարտին, արդեն գոհ ենք, որոշչափի գոհ ենք, դա համար արդեն ես էլ ասացի, 85 թվից հետո ռեմոնտերա չէ։ Ճիշտ է, փոքր են անում երկու սենյակ, գլխավորը Զաբորը քաշեցին, կարիշում ինչ որ կար փոխեցին, ինչ որ սմետայով նախատեսված է, եթե գերում կարունը կայինք, ինչ վիճակի կենի, բայց աշխատողները շատ, ես գոյի մի անց առավոտից երեկ աշխատում է, ու ինչ ինչ գումար որ տված էր, ինչ տենդերը հաղթել են, դրա վրա արդեն համապատասխան իրանց գործ արել են, ես գոյի եմ։ Այսինքն սենյակներում մեջ իրանց ինչ որ տված էր, շպակլով կան և ներկելը, իրանք որագով արել են, այո։ Դուսը Զաբորը, տորի հիմիել կարի որագով արած է, ինչ որ ես տեսել եմ, նույն ձևին էր բանի վրա, Մադուրը, վերևը նորմալ է, ինչ գործոր իրանց տված էր, իրանք կարել են, դու կարող եք կա մի բանը, որ ասենք պիջի բաներ փողել, եք արդեն գարուն ընկերև է, բայց իրանց տված գործի բանի վրա, իրանք նորմալ արել են։ Այսինքն կարելի է համարել, որ շենքի ամենակարևոր խնդիրները լուծվել են։ Ու չէ, ինչ կարևոր խնդիրը 4 բոլորն, ասենք 5 հատ ակոշկա, 6 հատ ակոշկա է փոխած, բայց 30 ակոշկա հենց կա փոխելու։ Եթե սենյակները 2 սենյակ երած, 6 սենյակ ռեմոնտ է, եթե ասենք սենյակները ասենք շպակլով կան ու ներգնը, եդիք, բայց սենյակները ուրիշ ձևի, եթե այստեղ կաբինետ տեղնի, եթե որ նստինդի գեղմասվարը, դիրեկտորը, չմ ուրիշ ձևի դիալ, եդիք, նախատեսնին, դի պրոստ էսիք, սենք փորձած սենյակները, դո համար մենք ձեն չենք անել, դո, բայց վասանում, գալխավոր սենյակները գործելը, այսիք, մեր երորդն է չէ երած, բեմը, բեմի վերա պետք է շատ գործեր, գալխավորը, ես ասում եմ, էլի պատուհաններն են այս օգտագործամ դեմնել, ասենք դեր ֆասադին պատուհանը ռեզինները արդեն 4 էլ են ջուրը վերից բարը գալիս։ Կա, բայց փառք Աստծո, ես էլի գոյեմ, այդ համար արդեն նախատեսնում են գումարներ,
ինչքան որ հնարավոր է տարեստարի ծանում է։ Այդիկ մեր իմ շենքը չէ, ձերը չէ, այդիկ մեր ռայոնի շենքը, մեր շենքն է, վերնորս է, որ կարելի որ ասելոր աշխատում է մյուսներ պես, բայց պետք է որ քիչ օգնել, եթե կա բաներ, միտ կա որ էլիֆանտանել, վերականգնեցնել, բանիկ լավ կեղնի, կամաց կամաց հորենին ամենին լավ կեղնի։ 2020 թվականին ծրագրվել էին մի շարք շինարարական աշխատանքներ։ Արդյունքում տարեվերջին ունենք բազում ավարտին հասցված աշխատանքներ, որոնցից մեկն էլ մշակութային տան վերանորոգման աշխատանքներն էին։ Հա։ Գարիշա, գարիշա։ Գարիշա, գարիշա։ Հա։ Գոնե,